Կեցը կարելի է միայն նայել, որ դա տարատեսակից ուղիղ դիշ չլինի։ Խոսորացույցն ու կանոնը տպագրիչ Գրիգոր Մխիթարյանը ձեռքից բաց չի թողնում։ Պատահական ընտրությամբ յուրաքանչյուր տպականակից ստուգում է տպագրված համամասնական ընտրակարգերով քվեաթերթիկների մեկ օրինակ։ Կապույտ պաշտպանիչ գիծը խոշորացույցի տակ ընթերնելի է դառնում։ Գրված է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրություններ։ Խոտանվածները մի կողմ է դնում, իսկ անթերիները շարում պատի տակ։ Երեկվանից աշխատում են 24 ժամ գրաֆիկով։ Մենք կտեղավորվեն դեր ժամկետերի մեջ եւ կհասցնեն։ Հսկայական տպիչ մեքենան բեռնում է թերթերն ու մյուս կողմից դուրս հանում տպվածները։ Հետո դրանք մի քանի փուլով են անցնում, համարակալվում են եւ կտրվում։ Տիգրան Մեծ հրատարակչության փոխտնօրեն Լյուդվիգ Հարույանը տպագրման աշխատանքներն անձամբ է վերահսկում։ Տպականակների ծավալները մեծ են, շուրջ 2.5 միլիոն մեծամասնականների եւ համամասնականների համար։ Խոշոր պատերների պատճառով որոշ գործեր տպարանում հետաձգվել են, բայց բնականոն աշխատանքը շարունակվում է։ Տպարանը իր բնականոն հունով աշխատում է, իհարկե հասկանալի է որոշ տպագրական գործեր, որոնք առնչվում են այդ մեքենաների հետ, որ պետք է տպագրենք քվեաթերթիկները, բնական է, որ դրանք այդ պատվերները հետ են մնացել։ Այս սրահում էլ խոշորացույցով մեծամասնական ընտրակարգերով քվեաթերթիկների տպագրման է հետևում տպագրիչ Գրիգոր Քարամյանը։ 41 ընտրատեղամասերի համար տպվող քվեաթերթիկներից 11-ին արդեն տպագրել են։ Ապավինում է տպիչ Սարգիս Ճշգրտությանը, ինքն արդեն հաշիվը կորցրել է, չի հիշում նույնիսկ իր ընտրատեղամասի քվեաթերթիկները տպել է թե ոչ։ Յուրաքանչյուր քվեաթերթիկի պահպանության համար նույնպես ինքն է պատասխանատու, արգելում է սենյակից դուրս բերել նույնիսկ խոտանվածները։ Գործընթացին հետևում են ազգային անվտանգության ծառայության և կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատակիցները։ Ես հանձնարարությունը ստացել եմ տպել, բռակը թողել մեջը, անգամ դաժե մեջը, ըստ դրա քաղավի ասենք շտանց արվում, հաջորդ պրոցես կա, որ կտրվում է քվեաթերթիկներ ու պակոտը։ Քվեաթերթիկների մեծ մասը պատրաստ կլինի արդեն այս գիշեր, ողջ տպականակը պատրաստ կլինի մայիսի 3-ին, մայիսի 6-ին էլ քվեաթերթիկներով այս կապոցները կհայտնվեն ընտրատեղամասերում և կորոշեն 5-րդ գումարման ազգային ժողովի կազմը։ Արսեն Դումանյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։